Թումանյան խոշորացված համայնքում դժվարությամբ են հավաքագրում հարկերը, օրինակ Շամուտը 10 միլիոն դրամ ապարք ունի, որը կուտակվել է շուրջ 10 տարվա ընթացքում։ Համայնքի ղեկավարը մտահոգված է մինչև խոշորացումը Թումանյանը սեփական եկամուտներն ապահովում էր 100 և ավելի տոկոսով։ 2016-ին սեփական եկամուտների կատարողականը կազմել է 96%, 6 համայնքների ապարքները կազմում են 38 միլիոն դրամ։ Մեր ընդհանուր անսո հավաքագրումը մոտավորապես 2 միլիոնն է։ Յոթինես միասին։ Մենք Քարինջը մեկ է Ահանի ձորը ապարտներ չունենք։ Ունենք քիչ մի 100,000-ի չափով, օրինակ Ահանի ձորում 100,000-ի, Քարինջում 200,000-ի չափով, Թումանյանում մի 60,000-ի չափով։ Լևոն Զավարյանի խոսքով հավաքագրումներ ապահովելու համար քաղաքապետարն ընդառաջ է գնում գյուղացիներին։ Հավաքանու որոշմամբ հարկ վճարող հարկատուները մասնակի ազատվում են տուժ տուգանքներից։ Որը Քայլերանը խնդիր չունի, որը քայլեր չարավ, շամկետը լրանալուց հետո դա գետել են պայմանավորը։ Որ մի գյուղում 20 մարդու հարց լուծենք, թեց են մնացած շատ արագ կբերեն կտան։ Քանի դեռ չեն մեկնարկել խոշորացումից հետո խոստացված խոշոր ծրագրերը, Թումանյանի համայնքապետի խոսքով 2016-ին համայնքային միջոցներով 6 գյուղերում իրականացվել են փոքր շինարական ծրագրեր, 2016-ի բյուջեի պահուստային ֆոնդից էլ շուրջ 7 միլիոն դրամ է փոխանցվել 2017-ի բյուջեի ֆոնդային մաս, որով ևս խոշորացված համայնքներից մեկում կիրականացվի որևէ ծրագիր։ Մերի Կոլոլյան, Արմեն Հովսեփյան, Լուրեր։